Պարոն Զոհրաբյան, փաստացի ինչի ականատես եղանք։ Տեսեք, նախ եւ առաջ դուք ինքներդ տեսաք, որ մեղադրանքի կողմը փորձում է դռնփակ նիստի տանել եւ դռնփակ կարգով անցկացնել, այսինքն լրատվամիջոցների աչքից հեռու։ Մենք կարծում ենք, որ իրենք այս գործի ներսի խնդիրները չեն ուզում, որ բացահայտվի, իսկ այս գործը շատ լուրջ խնդիրներ ունի։ Ինչպես գիտեք, Ամենայն Հայոց Կաթողիկոսին մեղադրում են իր եկեղեցական կանոնական գործառույթը կատարելու համար։ Հոգևորականին կարգալույծ է հռչակել եւ դա համարվել է որպես դատական ակտի խոչընդոտում այն պայմաններում, երբ որ դա սահմանադրությամբ եւ օրենքներով պետության միջամտելու առումով փակ տարածք է։ Եվ հիմա մենք այսօր ականատես եղանք, որ դատավորը նույնպես չցանկացավ այս գործը քննել։ Մենք համաձայն չենք դատանի որոշման հետ, որովհետև մենք կարծում ենք, որ Ամենայն Հայոց Կաթողիկոսի տնօրինությունը, քանի որ Էջմիածին քաղաքում է ընդունվել, ապա գործը պետք է քննվեր այս դատարանում։ Դատավորը այդ կարծիքը չուներ։ Մի կողմից սա խոսում է նաև նրա մասին, որ դատավորները բոլոր դեպքերում հասկանում են, որ սա խնդրահարույց գործ է, մի կողմից ուրեմն իրենց խիղճն է, ի վերջո արդարությունը, ճշմարտությունը, մյուս կողմից քաղաքական ճնշումը, եւ այս առումով երևի թե այս ճանապարհն են փնտրել եւ գտել։ Բայց վստահեցրեց, որ չի խուսափ։ Ես իմ կարծիքն եմ ասում։ Տեսեք, մենք ինչի չենք ուզում Երևան քաղաք գնալ, որովհետև դա արդեն խնդրահարույց է։ Դուք հիշում եք, Միքայել արքեպիսկոպոս Աչապանի գործով այդպես էլի ստիպողաբար Երևանում քննեցին, վերջում պարզվեց, որ ընդդատության կանոնի խախտում կար եւ բեկանվեց։ Այսինքն այս ժամանակահատվածը իրենք ջուրը լցրեցին։ Եվ հիմա Երևան քաղաքում քննելը նույն ռիսկերով է բնականաբար հղի, եւ մի կարևոր մտահոգություն էլ այս գործը կարող է մակագրվել այնպիսի դատավորների, որոնց հանրությունը չի վստահում, օրինակ Մասիս Մելքոնյանին, Կարեն Ֆարխոյանին, Արմինե Մելիքսեթյանին եւ այլոց, որոնց դեպքում բնականաբար մենք արդարադատության սպասելու առումով խնդիր ենք ունենալու։ Եվ հիմա տեսնենք, թող մակագրվի Երևան քաղաքի քրեական դատարանի որևէ դատավորին, մենք բնականաբար մեր դիրքորոշումը կներկայացնենք, հաջորդիվ տեսնենք ինչ կլինի։ Երևանից էլ երևի այստեղ կուղարկեն, պասով այստեղ կուղարկեն, տեսնենք։ Իսկ ձգձգելու մեջ ինչ միտում եք տեսնում։ Տեսեք, բոլոր դեպքերում դատավորների տեսակետից տեսնում են, որ դատավորները ինչ որ առումով խնդիր են տեսնում իրենց այս գործը քննելու հարցում։ Սա մի կողմից դրական է, մյուս կողմից բացասական, որ եթե այդ գիտակցությունը կա, ապա կարելի էր ուղղակի արդար դատական ակտ կայացնել, որովհետև, այսպես ասեմ, մենք օրինակ այս փուլում նախատեսել ենք միջնորդություն, որ այս փուլում կարճվի գործը։ Մեր հաջորդ քայլը դա է լինելու, որովհետև այս գործը նույնիսկ ապացույցների հետազոտման ճանապարհ չպետք է անցնի, այս գործը հենց այս փուլում պետք է կարճվի։ Ինչու, պարոն Զոհրաբյան, ինչ։ Եկեք հիմա ես իմ փաստարկները չներկայացնեմ, հա, բայց վստահ եմ հաջորդիվ, երբ որ այդ առիթ ունեցանք ինչ-որ մի փուլում, երևի թե ինչ-որ մի դատավոր կկանգնի եւ կսկսի քննել, եւ այդ ժամանակ մենք մեր միջնորդությունը կներկայացնենք։ Այս որոշումը բողոքարկելու հնարավորություն ունեք։ Այս պահին ստանանք որոշումը, կասեմ։ Ներողություն, իսկ երբ Փաշինյանը հայտարարում է, որ մեկ ամսվա ընթացքում օրենսդրական փոփոխություններ կարվի եւ քննիչ հանձնաժողով ստեղծվի խորհրդարանում, դուք ինչ եք կարծում, քննիչ, եթե այդ իհարկե դա իրականանա, ընթացքի վրա, այս դատական ընթացքի վրա կանդրադառնա դա։ Տեսեք, ես չեմ լսել այդ հայտարարությունը, բայց այն Ազգային ժողովի ամբիոնից հնչող հայտարարությունները, սպառնալիքները դատական համակարգի, իրավապահ մարմինների, պաշտոնատար անձանց նկատմամբ, բնականաբար սա նաև ահաբեկում է դատավորներին։ Դատավորը նստած է, տեսնում է նախկին նախագահ են կալանավորում, որևէ պաշտոնյա են կալանավորում, ինչ ուզում անում են, բնականաբար սա ուղիղ իր համար սա հաղորդագրություն է եւ անհանգստացնող հաղորդագրություն է։ Պարոն Զոհրաբյան, տեսեք, դատավորը խոսեց սխալ ընտանության պայմաններում կարգապահական պատասխանատվության մասին, բայց չէ՞ որ խուսափելն էլ ինքնին կարգապահական պատասխանատվություն է ենթադրում։ Հնարավոր համարում եք, որ առաջիկայում բարձրացվի նաև նման հարց։ Ում կողմից։ Դատարանի կողմից։ Չէ, ում կողմից բարձրացվի այս կարգապահություն։ Չէ, մենք դատավորի դեմ այդ խնդիրը չունենք, նման հարց չենք բարձրացնելու, դատավորի մասին լավ կարծիք ունենք, գրագետ դատավոր է եւ ինքը այդպես է մտածում։ Հիմա դա մենք մեր մեկնաբանությունն ենք կատարում, դատավորը իր մեկնաբանությունը բնականաբար ունի, այդպիսի հարց չենք ցանկանում բարձրացնել։ Հասցեների ճշտումը հանրությունը ավելի պարզ կլինի։ Չէ, այստեղ իրավական ուղղակի, այսպես ասեմ, նյուանսներ կա։ Նախաքննության մարմնի թերություններ դա, բնականաբար, նախաքննության մարմնը, եթե որևէ մեկին մեղադրում է հանցանք կատարելու մեջ, նա պարտավոր է դա բացահայտել եւ արձանագրել պատշաճ դատավարական փաստաթղթերում, որտեղ է, երբ է կատարվել այդ հանցանքը եւ որտեղ, վայրը։ Բնականաբար իրենք ամենայն հայոց կաթողիկոսին մեղադրում են, ասում են, այ այսպիսի տնօրինություն է ընդունվել, բայց չեն նշել, թե այդ տնօրինությունը որտեղ է ընդունվել։ Պարզ է, որ Էջմիածին քաղաքում, բայց բնականաբար մենք այդ հանգամանքը որպես մեղադրանքի արատ էինք ուզում ներկայացնել եւ մատուցել դատարանում մեր փաստարկների համատեքստում, ոչ թե բացարկի հիմքով, օրինակ, կամ ընդդատության հիմքով ուղարկվեր գործը, օրինակ, դատավոր Մասիս Մելքոնյանին, որտեղ մենք արդարադատություն չենք կարող ակնկալել։ Հաջորդ դատական Մելքոնյանին է մակագրվելու, պարոն Զոհրաբյան, ինչ։ Միգուցե շատ ասում են, որ հենց իրեն չմակագրվի։ Հաջորդ դատական նիստը երբ է լինելու։ Չէ, դեռ պետք է գործը գնա հասնի Երևան, այս խցանումները հաշվի առնելով կարող երկար գնա, եւ մակագրվի կոնկրետ դատավորին, դատավորը արդեն միգուցե դատավորը ինքն է խնդիր տեսնի եւ դիմի վճռաբեկ դատարանին այս հարցը լուծելու համար։ Լավ, այսքանը։ Ձեզ նաև մի քանի հարց կապված Արման Սարյանի։ Դատական հրապարակման օր էր նախատեսված։ Խոսքը Էդգար Հովհաննիսյանի վարույթի գործի մասին է։ Որևէ Ուրեմն ասեմ հետեւյալը, երեք գործով մենք սպասում ենք դատական ակտերի, Արամայիս Թախմազյան, դա Թալինի նախկին հոգևորականն էր, Ստեփան Ասատրյան, դա հայտնի Հովհաննավանքի հայտնի այն անձն էր, եւ փաստորեն Արման Սարոյան, եւ երեքի մասով պետք է դատական ակտերը հրապարակվեն, վճիռները մինչեւ հիմա չեն հրապարակվել։ Իսկ այս ձգձգումները ինչով է։ Այսպես ասեմ, հաշվի առնելով զուգահեռ ազգային ժողովում այս շարժումները, լավ բանի մասին չեմ խոսում։ Պարոն Զոհրաբյան, մեկ հարց էլ կապված ԴԱՀԿ-ի դեմ հայցի վերաբերյալ, կարծես թե վճռաբեկ դատարանը հայցի ապահովում չկիրառելու, վճռությունը չկիրառելու որոշումը բեկանել էր ձեր բողոքի հիման վրա։ Դա ինչ հետևանք ունեցավ։ Դեռ գործը վերաքննիչ դատարանը պետք է քննի, դեռ չի քննել, սպասում ենք վերաքննիչ դատարանը։ Այսինքն Արման Սարոյանը շարունակում է տնօրինել, տիրապետել, Այո, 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 այո։ Եղավ, շնորհակալություն ձեզ։ Իզաբել։